Շնորհակալություն հրավերի համար, պարոն Բաբոխանյան։ Եվ այսօր իրապես շատ կարևոր թեմա ենք քննարկում, որը Հայաստանի համար ես կասեի առաջնային խնդիրներից մեկն է։ Արձանագրենք մի բան, ես համոզված եմ դրանում, որ մենք որպես հայ-ռուսական բարեկամության աջակիցներ քիչ չենք այսօր, եւ մեր հետևորդները 100 հազարավոր մարդիկ են, որոնք գիտակցում են, որ այսօր Հայաստանի համար միակ ռեալ բարեկամը դա Ռուսաստանի Դաշնությունն է։ Եվ այսօրվա թեման առավելապես հենց խաղաղապահ ուժերին է վերաբերվում, Ռուսաստանի խաղաղապահ ուժերին։ Բոլորս լավ ենք հասկանում, որ եթե խաղաղապահ ուժերը Ղարաբաղում, մեր Արցախում չլինեին, Արցախը էլ չէր լինի։ Լավ ենք հասկանում, որ պատերազմը, որ վարվեց այս ազգակործան իշխանությունների կողմից, եթե պատրաստվեց միասնական Թուրքիայի, Ադրբեջանի հետ մեր իշխանությունները եւ սկսեցին հենց 20 թվականին, 2 տարի անցած մեր բանակը թուլացրեցին եւ հակառուսականությունը խորացրեցին։ Այսօր ազգային ժողովի նիստեր քննարկվում էր ազգային անվտանգության հակահետախուզության ծառայություն ստեղծելու մասին։ Ու ելի նույն երեսփոխան ստորակարշները, փորձում եմ իշքան կարելի մեղմ արտահայտվեմ, ամբողջ ճամպիոնը օգտագործեցին հակառուսականության դեմ։ Ամբողջ ճամպիոնը օգտագործեցին, որ ասեն, որ Ռուսաստանի խաղաղապահ ուժերի վերահսկողության ներքո գտնվող տարածքը այսօր թուրքերը եկե փակել են բնապահպանական կեղծ սուբյեկտների առումով։ Հարցեր հնչում ընդդիմադիրների կողմից, լավ, բա դուք ինչ եք անում։ Գիտեք, մենք բոլորս սովորական քաղաքացիներ ենք։ Եթե դու կոտունը չես կարողանում պաշտպանել, եթե դու տան տղամարդն ես, կոտունը չես պաշտպանում, հարևանից իրավունք չես ունենալու, խնդրես արդ ինձ պաշտպանի։ Եվ ցավոք սրտի իրենց մեջ եղան նաև էլի նույն իհարկե ստոր սուբյեկտներից, բայց կոնկրետ արձանագրեցին հետևյալը։ Ասում են, եթե մենք կառավարության ծրագրում գրել ենք, որ Հայաստանը հանդիսանում է Արցախի հանրապետության անվտանգության երաշխավոր, բայց այսօր նույն պատգամավորներից մեկը ասում է, որ մենք ոչ հնարավորություն ունենք, ոչ ուժ ունենք, որ կարողանանք հանդիսանալ Արցախի հանրապետության անվտանգության երաշխավոր։ Հետևաբար իրենք ևս դա ընդունում են, որ այսօր երաշխավորը խաղաղապահ ուժերն են, բայց ամբողջ քարոզ արշավը ուղղված է հակառուսականությանը։ Մենք եթե մենք քննարկում ենք, ոնց կանխենք նաև դա եւ ոնց բարձրացնենք այդ մեր այսօրվա գործընկերոջ դերն ու նշանակությունը, բայց եթե մենք տեսնում ենք հակառուսականության քարոզը իրականացումը իշխանությունների հովանու ներքո, իշխանությունների ֆինանսավորմամբ, բարի բուն իմաստով, հակառուսականություն քարոզող հասարակական կազմակերպություններ են, թե ինչ կուսակցություններ են, որոնք արտախորհրդարանական ուժ են կոչվում, դրանք Ռուսաստանի դեսմանատան դիմաց հավաքվում, միտինգ են անում հակառուսականության, հաջորդ օրը վարչապետ Կոչեցյալը անձը նրանց հավաքում է որպես արտախորհրդարանական ուժեր։ Սխալ, գիտեք, ես մեր ավագ գործընկերոջի հետ իրոք համաձայն եմ, սա տեղապահ է Էլդողանի և Ալիևի տեղապահն է Հայաստանում, ով է այսօր հակառուսականություն քարոզում և ով է դեմ այսօր խաղաղապահ ուժերի գովությանը, Հայաստանում դեմ է այսօրվա իշխանությունը վարչապետ Կոչեցյալի գլխավորության, որ անդադ քննադատում է, և Ալիևը։ Եվ այն ստոր արտահայտությունը, որ ասում եմ, ես համաձայն եմ 5 տարի, 10 տարի, 20 տարի երկարացնել խաղաղապահների ներկայությունը, եռակողմ պայմանագրով դա բացառվում է։ Եթե երկու կողմերից մեկը 6 ամսվա ընթացքում համաձայն չեղավ խաղաղապահ ուժերի գոյությանը, այդ ուժերը չեն կարող լինել։ Սա հիմա համապագորգոր գորում է, փորձելով Ռուսաստանի սիրտը սիրաշալ, թե տեսեք, ես համաձայն եմ, բայց Ալիևը բնականաբար այսօրվանից համաձայն չի։ Եվ Ալիևին օր առաջ ձեռա տալի խաղաղապահ ուժերը դուրս բերել, օր առաջ Արցախում ցեղասպանություն անել, եւ այս դա է նպատակը։ Պետք է մենք կարողանանք, չգիտեմ ինչ ուժերով, օբյեկտիվորեն ես դեղատում չունեմ, ոնց անենք, որ հակառուսականության այս քարոզը կանխենք Հայաստանում։ Դե բոլորս ամեն մեկս մեր շրջապատում հարազատների, ընկերական, ասենք մենք ներկայացնում ենք Վայստազորի սպաների շարժում, Ձայն հայրենիս նախաձեռնություն, Սոնայի Աղիկյանի հետ ենք շատ համագործակցում, նաև պարոն Ներողություն Բաբոխանյանի հետ։ Սա
Այսօր կենսական հարցը հայ-ռուսական բարեկամությունը։ Չգիտեմ վաղը ուժեղ Հայաստան-Ռուսաստանի կազմում ձևակերպումը, որը մի փոքր ես վաղաժամ եմ տեսնում, գուցե դա հասնելու ենք կամաց-կամաց դրան, որովհետև Հայաստանը դեռ պատրաստ չի դրան։ Բայց ուն Եվրոպան խիստ ստեղծվեց, մի սահմանադրություն, ազատ սահմաններ, մի փող, ընդհանրեն մի տարբերություն է, բանակ ունեն ամեն մի պետություն։ Հիմա այս միության կազմում էլ Բելարուսը իր բանակ ունի, Ռուսաստանն իր։ Այսինքն փոքր ազգ, առավելապես փոքր ազգ, չի կարող գոյատևել ինքնուրույն։ Ասում ենք ինքնորոշում, անկախություն, բոլորը փորձառու մարդիկ են, այն անձը, որը իր պոտենցիալը չունի անկախ լինելու, սովորական անձը, իր տունը չունի, իր գումարը չունի, հա անկախություն տուր։ Մենք ինչով ենք անկախ, եթե տնտեսական, ֆինանսական, ռազմական ճանապարհներով մենք ոչինչով անկախ չենք եւ ինքնուրույն որոշում կայացնող չենք։ Այսօր մենք սեղանի դրված վրա ենք դրված, ոչ թե սեղանի կողքը։ Մեր հետ գնդակի պես տշում են, ոնց ուզում են։ Ես կուզենայի անդրադառնալ մեր Գրիգոր Գրիգորյան, եթե չեմ սխալվում։ Փորձեց բավականին գովերգել Արզումանյանին, հակառակը չեմ ուզում ասել, չէ՞ որ կլոր սեղանը նաեւ հարց ու պատասխանի շրջանակա պարունակում իր մեջ, էլի։ 41 գեներալ ստորագրեցին հրաժարականի, նշեցին, որ երկիրը կանոնանում է կործանման այս իշխանությունը, ի՞նչ եղավ հետո։ Բոլորին հատ-հատ օգտագործեց նետես փողոց։ Նույն Արզումանյանին այսօր մեղադրում են Շուշին հանձնելու մեջ։ Թող բարձրաձայնի, որ Շուշին Նիկոլ Փաշինյանը հանձնեց։ Բարձրաձայնի, որ դժգույն քաղաք համարելու պայմաններում արդեն նախապես պլանավորել էր, որ հանձներ։ Էլի փարկաս ու ռուսական իշխանությունների բանի նախագահին Պուտինը, որ կարողացավ գոնե այդ ժամանակ կանգնեցնել պատերազմը։ Մենք ընդհանրապես Արցախ չենք ունենալու։ Բանակում ունենք 89 գեներալ, բանակում 27 գեներալ կա ոստիկանությունում, այս թվերը կարող է տատանվեն 1-2 թվով ընդամենը։ Մոտ 50 գեներալ կա ազգային անվտանգությունում, քնչական կոմիտեում, դատախազությունում։ Ինչի որևէ մեկը ձեն չի հանում։ Միթե բոլորի ներողություն արտահայտությանը ստակ այնքան կեղտոտ է, որ վախենում են ձեն հանել։ Լավ, Հայաստանը կործանվում է, մի փոքր երկար ես կներեք, ես ուզում էի կարճ ասեի։ Միշտ էլ պատերազմական ֆիլմերը սովետական, որ հիշում ենք, ռազմաճակատից սպան գալիս էր, փորձում էր աշխատել երկրի թիկունքում, ու ասում էր, որ շատ ավելի ծանր է թիկունքում աշխատել, որովհետև թշնամին ներսում է թիկունքից է, քան դեռ ռազմաճակատում, որովհետև ռազմաճակատում գիտես թշնամին դիմաց դա։ Մենք այսօր ռազմաճակատը Հայաստանի Հանրապետության ներսում է, դրսում չի։ Այդ գեներալներից 80-90%-ը իրենք գեներալական կոչում ստացել են, իդեմս Ռուսաստանի գեներալցի ակադեմիայում կրթություն ստանալուց հետո, որոնք իրենց երկրորդ հայրենիքն են համարում, թող մի հատ ձայն անեն, ինչի՞ չեն անում, ի՞նչն է խանգարում, թող Արզումանյանն ասի, որ Շուշին ով հանձնեց, թող են Օնիկ Գասպարյան սուբյեկտը կամ են մյուսները, լռելու ժամանակը չի, ԱԱՑ տղաներից շատերը իրենց գործընկերներ են, հարգում եմ առանձին դեպքերում, բայց գիտեք, արդեն լռելու էլ ժամանակը չի, ասում է, դե մենք տեղեկություն ունենք, բայց չենք հայտնում, ի՞նչ ասելա չենք հայտնում, ի՞նչ ասելա դա, դու երկիր ես կործանում, ես այն օրն էլ ասեցի, մենք արդեն ոչ թե անդունդի եզրին ենք, այլ գահավիժման ընթացքի մեջ ենք, եթե չկարողանանք դեմն առնել, մենք վաղել հայրենիք ու Հայաստան չենք ունենալու։ Չգիտեմ, կրկնում եմ, պարոն Բաբոխանյան, օբյեկտիվ դեղատոմսեր չունեմ, բայց այս ցավը բոլորիս դուրն է, գուցե խելքի տանք մտածենք, ինչ անենք, որ հակառուսականությունը Հայաստանում կանխենք։ Իսկ հակառուսականության կանխման առաջի պլանը այս տահակներին հեռացնելն է, որտեղ իրանք են կառավարում և կազմակերպում հակառուսականությունը Հայաստանում։